Գնացեք ծաղիկներով եկեք, հա կամ միացել եկեք մյութիկ նկարեք, էլ կիներ։ Գնանք նկարահանել։ Շատ հետաքրքրակ։ Իդեպ ասեմ Արցախի այդ խոսակցությունը ինձ շատ հարազատ է, որովհետև այնտեղ 5 շաբաթ եմ մնացել։ Հասկանում եմ արդեն, բայց շատ հարազատ։ Հասկանում եք։ Այո։ Խոսել բանը մեզ կտար։ Չէ, չեմ կարող խոսել, բայց հասկանում եմ, որ խոսում են։ Ուզում ասի շեն լուժ են խոսում։ Ինչպես։ Դրանից Հա, շտղացի, հա, Սիրիայից։ Թալիշին ես որ մի խոսել։ Չէ, Թալիշը չէ, բայց Ստեփանակերտում եմ մնացել։ Ստեփանակերտի ես խոսա որ հասկանում։ Հա, դա հասկանում եմ արդեն։ Հա, Ստեփանակերտի որ բասմա ուգլի մագազինում կալբասից սախտեն հասում։ Նրա հայրեն խոսա։ Нас барелем в шкафу. Так снег, нам чекаем, так снег.
Արդեն ոչ իվան չկան։ Ապրեսյան, մի հատ պահի։ Հարգելիներս, նախ ներողություն եմ կրծում, որ մի քիչ ուշացանք, թե գործի առումով էր և թե ներս տրանսպորտային պատահարների հետ կապված։ Այսօր մենք բոլորս լուր վկանենք այն դժվարագույն անցած օրերի, երբ որ մեր սիրելի հրամանատարը Մահապարտների գումարտակի 3-րդ վաշտի հրամանատար Վանիկ Օհանյանը վաղուց 93 թվականից արդեն 20 տարի ի վեր ֆիզիկապես մեզ հետ չի, բայց հոգեպես, սրտով, մարդկային իր որակով ու անպարտությամբ ապրում են բոլորից հիշողության մեջ։ Բայց նա լինելով ոչ միայն մարտիկ, ոչ միայն ուրեմն ստանալով իժիների բարձր որակավորում և կատարելով իր պարտքը հայրենիքի և ուրեմն ընտանիքի հավատով իր հորեկա վանքից եկած հավատով, այն հավատով, որ Թալիշը պիտի ազատագրի մի օր, և այն ժամանակ, երբ որ Արցախը դեռևս Թալիշը Մարտակերտի շրջանը բոլորին մերն էր, 88-89 թվականին միանալով ազգային ազատագրական Ղարաբաղյան շարժմանը առաջին մոհիկաններից մեկն էր, որ ստեղծեց իր ջոկատը, Թալիշի ջոկատը։ Առաջին մարդկանցից մեկն էր, որ մենք Վազգեն Սարգսյանի հետ վստահորեն Ղարաբաղի տարբեր ջոկատներ, տարբեր բնակավայրերի ջոկատների մեջ Թալիշի, Հադրութի, Մարտակերտի, Մաղավուզի ջոկատների մեջ առաջինը վստահորեն նրան բաժանեցինք զենքերը, 18% սկզբից գնաց Շահումյան, Գետաշեն, եղավ բոլոր մարտական այն ուղիներում, որի համար իր համար տարբերություն չկա, դա Արցախի բախտն էր վճռվում, թե վճռվում էր Հայաստան։ Հայաստան-Արցախ հատկացողությունը իրարից չեն տարբերակվել և Վանիկի համար այդ տարբերությունը չկա։ Հերոսաբար կռվելով, մարտնչելով, Վազգեն Սարգսյանի հայտնի կոչով 1992 թվականին զինվորագրվեց Հայաստանի պաշտպանության նախարարության արծիվ մահապարտներ գումարտակին։ Եվ անժամ, երբ որ մենք հրամանատարների խնդիր ենք լուծում, այդ թվում մեծ մասը Թալիշեցիները և Սասունցի դավթի ջոկատներ
եւ թալիշեցիները առաջնորդեցին, որ Վահանյանին միաձայն ընտրվեց հրամանատար։ Նշանակվեց հրամանատար եւ որտեղ ինչպես Վազգեն Սարգսյանի կոչի մեջ էր ասում, ապրել մեռնելու հավանականությունը 50-50 էր, բայց երևի 100-100 էր, այսպիսի տարբերությամբ գնաց վճռաբար հետ վերադառնալու ու հետ վերադարձավ։ Ճանապարհին ու դժվարին մարտերի ընթացքում Չլդրանից Վաղուաս, Օխի Լեռնաց, Տրմբոն, Հարությունագոմեր, Մեհմանա ասատագրումից հետո կորցրեց իր լավագույն ընկերներից շատերին, Սմբատին, Վիկտորին Մուսայելյան, ուրեմն կորցրեց Մեժունցին, կորցրեց Սաշային, Սլավիկին կորցրեց Ղարամանյան եւ այդ ժամանակ նաեւ ինչու՞ չէ իր ընկեր հենց ազգային ազատը Սամվել Շամուրադյանից, Յոչան Գագիկից, Գարիկ Շարոյանից սկսած իրենք վաշտի հրամանատարներով առաջի դասակի հրամանատարն է միայն հիմնականում 2-3 դասակի հրամանատարներ են մնացել այսօր, որ ֆիզիկապես կա։ Բայց նա անմնացած նվիրումով երկրորդ անգամ մասնակցեց Վաղուասի ազատագրմանը Չլդրանից հետո, այդ հաղթական ուրեմն դեպքերից հետո։ Բայց չմնաց անսավ, նորից վերադարձավ, նորից հիմնական նպատակն էր վերադառնալ ազատագրել իր ծննդավայրը, իր սիրելի Թալիշը, Լեռների գրկում Թալիշի բարձունքների արծիվը, ինքը գնում էր թե որպես մահապար եւ թե որպես այլևս հրամանատար։ Զինվորագրեց 5-րդ բրիգադային եւ անմիջապես վաշտի հրամանատար նշանակվելուց հետո որոշեց կազմավորել Թալիշի գումարտակը։ Ես նրան եւ Էշմազնի տղաներից եւ Քավարի տղաներից նոր ջոկատներ միացրեցինք եւ նա կազմավորեց Թալիշի գումարտակը։ Շահեն Մեղրյանի հետ Շահենը մի օր ինձ ասաց, ինչ կլինի Վանյայի 5-րդ բրիգադից տեղափոխես, նա անտառները, ծերպերը, ժայռերը, ամեն ինչ գիտի, ինձ դուր Վանյային։ Այդպես նա կարոտին էր ուզում, կարոտը մնաց սրտում, այդպես նա ուզում էր այն մարդկանց, որոնք իրոք սրտով ու հոգով ցավում են եւ գիտեն ոչ միայն հրամայել, այլ տանել իրենց հետևից եւ դիպուկ լինել, դիպուկահար լինել։ Վանյան իր սխրագործությունների մեջ ազատագրեց Տոնաշենը, Մաղաուսը, Մադակ եւ անմիջապես նա ուրեմն դիպուկահարը անմիջապես գտավ իր թիրախը։ Թիրախ մարդ, որ անմահություն տարավ մեզ եւ մենք ոչ միայն հիշում ենք, այլ շնորհակալություն ենք հայտնում Խորին Գլուր խոնալ մեր մայրերի, ուրդերի սիրելի ընտանիքի 3 դուստրերի իր թորների արչեւ, թոր հարազատների արչեւ, եղբոր եւ ջոկատի տղաների արչեւ եւ նաեւ այն մարդկանց, որոնց հետ ինքը ոչ միայն մարտնչել, այլ հաց է կիսել, իր մտքով, իր սլացքով քարկել հայոց բանակի հիմնադիրներից մեկը, հայոց բանակը այսօր նրանով է քայլում, լավորդիներով, մեծ թորներով եւ թող հայոց բանակը իմանա, որ այսպիսի հզոր հրամանատար է ունեցել, որը հերոս էր, որը ակտիվ էր, որը ընտանիքի հայր էր, որը ընկեր էր, լավագույն մարդը մեր հասարակության մեջ։ Ուզում եմ նշել, որպեսզի չերկարացնեմ, ես նշեմ միայն նրա 3 լավագույն հատկանիշների մասին, որ իրոք հարիրա մարդ էությանը։ Գյուղում բոլորս էլ գիտենք, որ իրան մեծ բանիկ էինք ասում, եւ այդ տղան իրոք մեծ էր իր էության եւ բնավորության։ Նրա բնավորության լավագույն հատկանիշներից ամենառաջինը դա հայրենասիրությունն է, եւ որ ապացուցեց ինքը, երբ սկսվեց Արցախյան շարժումը, ոչ միայն ինքը ելավ մարտի, այլ նաեւ կարողացավ հավաքագրել մեր թալիշցիներին եւ ջոկատ ստեղծել ու բոլորին տանել մարտի։ Երկրորդը դա իր հրամանատար լինելու ունակությունն է, որ ապացուցեց, բազմիցս լինելով եւ մարտական ջոկատների հրամանատար եւ դեպորտացիայից հետո մտնելով մահապարտների արծիվ գումարտակը եղավ, ասենք, դասակի հրամանատար եւ վերջապես
հավաքագրելով մեր թալիչներից մի թալիչ գումարտակը եւ իր հրամանատարությամբ կարողացավ պահպանել մեր մատաղից թալիչ պաշտպանական գիծը։ Մյուս կարևոր հատկանիշը դա իր ժողովրդասիրությունն է եւ անչափ սերը մեր մարդկանց նկատմամբ։ Եվ դա իրոք էլի գործով ապացուցեց եւ Արցախի տևական շրջափակման տարիներին նա կարողացավ եւ հանգանակությունները եւ նյութական օգնություն տալ թե ժողովրդին եւ թե մարտական ջոկատի ազատամարտիկների ընտանիքին։ Դեպուտացիայից հետո կարողացավ շատերի հետ հոգ տանել շատերի թե սնունդի հագուստի, թե աշխատանքի պայմանները եւ թե ապրուստի։ Եվ վերջապես այդ ամենը ինչ որ նա արել է, սա իրոք ապացուցում է այն բոլոր այդ լավագույն հատկանիշները, որ իրոք սրանով մենք մեծարում ենք, սրանով մենք խոնարհում ենք նրա մարդկային հատկանիշի մեջ։ Իրոք շնորհակալ ենք բոլորս, որ արել են մեր ժողովրդի ազգի մեր հողերի հրավիրում եմ ուրեմն մենք լալոնցնուրա մենք հրավիրում ենք ձեզ ուրեմն ադորա անմիջապես Անիկի հետևից գնացող ենք էլի որ խորմել ինքն մենք պահին Ուրեմն Դավիթ Հաշյան, Ձորմետ, հա, Ձորմետ է։
Քանի որ ուրեմն այսօր մենք վերստին հիշում ենք եւ սա փանած արարողություն է եւ ոչ թե ուղարկավորության կամ տարենշում այլ Փառքի ու վերածննդի արարողությունը եւ այս Փառքի եւ վերածննդի արարողությանը ներկա են ուրեմն թե հարազատները, թե մարտական ընկերները եւ թե ուրեմն մեր Պաշտպանության նախարարության զորական անսամբլը, իսկ մեր հրամանատարներից մեկը հիմա Պաշտպանության նախարարի մոտ ընդունելությանը նոր նշանակման երևի վերաբերյալ լավ լուր կլսի։ Այդ օրը կհիշվի։ Այդ օրը կհիշվի նաև դրանով, որ մեկը ծնվում է, մեկը շարունակում է գործում։ Ես մենք գտնվում ենք Վիոլետայի օջախում, այսօր գտնվում ենք Վանիկի օջախում։ Այսպես պատկերացրեք, որ սա այսպիսի հարազատ միջավայր է, այստեղ գտնվող սպասարկող անձնակազմը նույնպես մեզ հարազատ մարդիկ են, որոնք նույնպես ժամանակին իրենց հայրերը այստեղ եղել են ճակատում։ Դրա համար այստեղ ով որ գալիս է պատահական մարդ։ Այս սա մենք ենք, Վիոլետայի տանն ենք, այդպես գացեք ձեզ տանը, ոնց որ կա Վիոլետան տանտիրունը։ Այսօր բոլոր հարցերը Սլավիկ ջան, տան գլուխը, գործում ասում է շարունակել։ Դրա համար առաջին բաժակը ուզում եմ բարձրացնել, խմենք, բարի տեսանք այս օջախում, Վանյայի օջախում, բարի տեսանք։ Եվ խմենք Վանիկի կենդանի գենացը, հիշենք նրան, ես երկար չեմ խոսելու Վանիկի մարտական ուղը և կենսագրության մասին մեր Պարոն Պետրոսյանը ասեց, լավ բնավորությունների մասին խոսեց, միայն եկեք խմենք նրա կենդանի գենացը, նրա ընտանիքի գենացը, ցանկանանք այս Վիլոտ ջան, թող Աստծո միշտ հովաննի ձեր ընտանիքին, միշտ ձեր օջախը ներկայանանք լավ առիթի և Աստծո հաջողությամբ այնպես անենք, որ միշտ ձեր ընտանիքում այսպես միշտ լավ առիթի ներկայանանք, Վանիկի կենդանի գենացեք, նրա հիշատակը հավերժելի փառք Շարունակում ենք, փառք, փառք, փառք։ Ինքը մեծ հետ է, ինքը մեծ ասում է։ Անի մարդու սրտը զարգ է, թող իրա հետ ունից։ Oh
Կենթանի կենացը իքարոսի են, ուրեմն միացեք խնդրում եմ, վերցրեք բաժակները և հանձինս Վանյայի ամբողջ ննգեցյալ զորքի համար խմենք, որոնք Վազգեն Սպարապետի գլխավորությամբ մինչև վերջին զինվորը, որոնք որ իրենց կյանքը դրել են ամենախան կյանքը դրել են հայրենիքի Վազգեն հայրենիան դրել և սղաների համար և հայոց բանակային զինվորների համար ովքեր առաջի կտրում գողվել են, որոնք այդ զինվորի կենթանի ու անպարտելության կենացը։ Հարկ։ Նշնամու դեմ մերդել ասամ կանսասան, ազատեցին կացավ, ովը սրմասան, մենք եդրավակ ամավոր ենք Հայաստան, մենք ստորավար զինվոր ենք Հայաստան, և ում է մեր հասկանական մինգերի, ինչքան է որ դժվար լինի դիմացի, մենք եդրավակ Շատերի իրան սրտի կանչով պայքարի ելան հանուն Արցախի, պայքարի ելան հանուն իրենց հողը ջրի և մարտունչելով թշնամու դեմ կարողացան իրենց պարտքը կատարել և ազատագրել մեր հինավուրց և Շուշին և մեր առաջ հինավուրց Արցախի շատ տարածքները։ Եթե այսօր խոսում ենք, ասենք նստացենք մեր վիլոտե վճախում, եթե ասենք դրա մեջ բերենք մեր թալիշցիներին, ապա ես կասեմ, որ թալիշչի այդ պայքարում 250-ից ավելի տղաներ պայքարի ելան և մատնչեցին թե գյուղի համար, և թե մահապատների ջոկատում, թե պարտիզանական ջոկատում, և թե Թալիշ գումարտակում, ինչպես նաև Արցախի պաշտպանական բանակի այլ ստորաբաժանումներում և բոլորն էլ կատարեցին բազում սխրանքներ և հերոսություններ։ Շատերը անմահացան, շատերը իրենց գործով աչքի ընկան։ Ես ուզում եմ խմել այս բաժակով մեր բոլոր զինվորների գենացը, մեր բոլոր ֆիդայի տղաների գենացը, որոնք մի բռունցք կազմելով կարողացան կատարել իրենց միսիան։ Իրոք դարը նենց է, որ այս ժամանակաշրջանը այն ամենը ընկած է մեր ուսերին, մենք կարողացանք տանել այդ պարտականությունը և մի մեծ պարտականությունը դրած է մեր վրա։ Այսօր մենք հաղթանակել ենք, մենք հաղթանակած ժողովուրդ ենք, մենք պիտի նաև կարողանանք մեր այս պարտականությունները կատարել մինչև վերջ, ունենանք
ազատ, անկախ եւ բարեկեցիկ կյանք, որպեսզի կարողանանք մեր երեխաների կյանքը ինչ որ երազել են, մեր տղաները ինչ որ երազել են, մեր այլ ազատամարտիկները, որոնք պայքարել են, կարողանանք իրենց իղձն ու նպատակները կատարել։ Մեր ֆիդայի, մեր տղաների, մեր ազատամարտիկների կենացը։ Հարկ բոլոր ընկալներին, առողջություն, բոլոր այն տղաներին, Հարկ ու պատիվ, բոլոր երկրապահների, բանակի զինվորների, մեր մարզիկների, թարիխեցիների, որոնց մասին ասվեց, այսպես բնակավայրերը որ կա, իրոք ամենածանր իրավիճակներում հայտնված Շահումյանի շրջանից Գետաշենից ցավ, ամենածանր շրջանում ձեռքի ձեռք եղավ Թարիշը, Չայդուն, ուրեմն եւ Մադավիսը, եւ Մաղաուզը, Խորաշենը, Դրամբոն, ու այսպես շարունակ Չապարը, Բաղուասը, Զարգիկը, մապարտների հիմնում դա բոլորից երևում է, թե բանիկ ինչի համար կառնեց, թարիխեցիկ ինչի համար կառնեց, ինչի համար գնացին ու առանց որևէ մեկին հարցնելու, ինչի առաջորդանից զինվորագրվեցին։ Մի սուտ հարևան ունենք, ասում է, երբ որ գտան հասնեն այս մեր տունը, այդ ժամանակ որ ես դուրս կելնեմ։ Բայց բանից բաղվեց, որ այդ իրար ճանապարհին բռնեցին, որ ուզում է գնարեցին շտերը։ Այդ իրար տուններ ժամանականացն ես գնացի գերությունից բերեցի, ասի, հիմա որտեղ է, 4 որդիներից հետ կարիում կարեք։ Չաուշը Գեղազնիկը ոսկեպար գյուղում էր, գիշերը ժամը 2-ին եկիր, մեկ էլ եկավ դուղապետը, ասեն, Շորսի կանգամ զանգել է, թե Չաուշը ժողովրդի վրա կրակն է, ասում Չաուշը ոչ կարա ժողովրդի վրա կրակն է։ Մեկ է Չաուշին կանչեցի, ես Բաղանիսայրում են, հասնակարով գալիս է Բաղանիսայրում, Բաղանիս գյուղում ենք, ասի Չաուշ ինչ ես անում, ասեց ինչ որ դու, ասի իսկ ես ինչ եմ անում, ասեց ժողովրդին արտասնում եմ, քանած էր ասվել, մեր թուրքերի, մեր թպի, Ես թուրքերը ձեզ են խպրամ, ես է իրանց եմ խպրում, խպում եմ, որ զարդնեն, ու զարդնի լավ կատարվեց, այսօր զարդնեցինք, ու այդ նվիրյալները, այս տղեկը, որ այսօր համեստուր են, կրում են, շատ դեպքերում այդ շքանշանները, մեդալները և այլ հայրենիքի պարգևները, բայց դա մարդու պարգևներ չեն, դա ինքդ քեզ ես պարգևում այդ հաղթանակները, հաղթանակը դա մեր ժողովրդի ընդհանուր հաղթանակն է, որ դարի ընթացքում զարթնում է, այսօր ծովից ծով Հայաստան գոռալով Պարոնյանի պես հետետ կերտանում, հետետ գնալ պետք չի, հետ գնանք գեզմանների կազմում, իրի առաջ գնանք ևս մի անգամ վերանավարտենք մեր իսկ հայրենիքը։ Եթե որ այդ կամք ունենանք, այն սկզբից էլ բարեկիներն ասում, ինձ են ասում, ձեզ բոլորիդ են ասում, դա ում համար եք կռվում։ Մենք կռվում ենք մեզ համար, մեր ընտանիքի, մեր հոգու հանգստության և նաև հանդարտության համար, Աստծո տված բաժին մեր Հայաստան աշխարհին տիրանալու համար, ոչ թե հողով, այլ սրտով, որտեղ ուրիշի սիրտ չի կարող բավարարել, որտեղ Աստծո կամով այդ հողը ներկված է մեր նախնիների այրունով և նվաճումներով, և բարգավաճումներով, հարկ ու պատիվ մեր տղեկին, այն մարդկանց, ովքեր ստեղծեցին բանակ, այն մարդկանց, ովքեր երբևէ չպահանջեցին հատուկ ուշադրություն իրենց համար, հարկ ու պատիվ ձեզ տղեկ։ Կեցցեք դուք, կեցցենք մենք բոլորս և հայ ժողովուրդը։
զինվոր, անվեհեր կրվում եք սահմանը հայոց, պահում եք հողին հայրերի, մարդուն ծառայում եք, զինվորներ եք մեկ, կրվում եք, ասկի հացինվոր, անվեհեր կրվում եք սահմանը հայոց, պահում եք հողին հայրերի, մարդուն ծառայում եք, զինվորներ եք մեկ, կրվում եք, ասկի հացինվոր, անվեհեր կրվում եք սահմանը հայոց, պահում եք հողին հայրերի, մարդուն ծառայում եք։ Դուք այդ տղաները կարողացան միավորվել և ստեղծել ֆիդայական շարժում, ստեղծել ջոկատներ և այդ ջոկատները այսօր հիմք հանդիսացան, որպեսզի մենք ստեղծենք հզոր կառնավոր հայոց բանակ։ Եվ այսօր փառք Աստծո և ի ուրախություն բոլորի մենք իրոք ունենք հզոր բանակ։ Ուզում եմ խմել մեր բանակի կենացը, մեր զինվորի կենացը մինչև գերագույն գլխավոր հրամանատար։ Եկեք խմենք հաղթանական ժողովրդի հաղթական բանակի կենացը։ Պահպանն մեր խաղաղությունը և այսօր մենք կարողանանք լիովին մենք Մեր բանակի համար կեցե հայկական բանակը կեցե Հայաստանի Հանրապետությունը Ուրա! Եվ անում է մեր հայ շինարար Նոր գարունի հետ վերում է ցանքն ու ուղարը Մեր անունն է հայ մշակարդար Պետք է իմանան անուքն իր գիրն ու տարը Որ ապրի հայ միտքը դարեդար Մեր սրտերը միշտ ամուր են, մեր քարերը միշտ ամուր են, սուր են Եվ որ իմանան բոլորը մեր անունն է հայկական բանակ Այս սարամյա մեր պատմության գավաթը մեզ տարուբերել է աշխարհով Եթե մեզ կանչում էր հարազատ տորանը միշտ հավատարիմ իր գալով Մեր լինելու այսօր հազարամյակը արք լուսավորված ճանապարհով Մեր սրտերը միշտ ամուր են, մեր քարերը միշտ ամուր են, սուր են Եվ որ իմանան բոլորը մեր անունն է հայկական բանակ Եվ ապենական մեր հայկական հողերը մենք հիշել ու զոր կպահպանել Ով որ միշտ հանգիստ կրեն հայոց մայրերը մենք նրանց անդորը կլսկենք Այդ նահապետից մեզ ավանդած երկիրը մեր զավակներին կժարակենք Մեր սրտերը միշտ ամուր են, մեր քարերը միշտ ամուր են, սուր են Եվ որ իմանան բոլորը մեր անունն է հայկական բանակ Հայ սարամյա մեր պատմության կնիկը մենք հավերժ կրում ենք տարեդար
միշտ խաղաղ լինի հայոց երկինքը և լեռները մեր արևավար Եթե բանաչվի անգամ գնանք մեր կյանքը մեր հայրենիքի փառքի համար Մեզ սրտերը միշտ ամուր է, մեր քարերը միշտ ամուր է, սուր է, երբ որ իմանանք բոլորը, մեր անունն է հայկական բանակ Մեզ սրտերը միշտ ամուր է, մեր քարերը միշտ ամուր է, սուր է, երբ որ իմանանք բոլորը, մեր անունն է հայկական Եվ ստեղծագործումը երկերից երկուսից մեկը Արամ Գարստյանի երաժշտական խոսքերով։ Ես ուզում բանվարնամ, որ մենք յուրաքանչյուրս մեր թափանցեք մերից կողում եք, այդտեղ գրված է նաև Վանյայի անունը։ Մենք թափանցեք այդ բանակին ենք, այդ բանակի սրտին լինենք ու բավախեք ոնց որ այսօր այս կարգով ոգևորում են մեր զորական անսամբլի հիանալի երգիչները, կատարողները, մենակիցները։ Իլուկի, հազար մրցանակի ավզանատները ես են երում են, ես իմ Ֆրանսիայում, ես իմ որն եմ, բայց կարևորը մեր երկում, ամենաուժեղ անսամբլն է աշխարհում, զորական։ Եվ հնչունների տակ մահապարտները, որոնց հիմնը մեր Սերելի Ռոբերտ Պետրոսյանի հետ, Գանդասարը մեր Արամ Գարստյանի հետ գրեցինք Սեյրան Ադոնիսյանի խոսքերով, ու ես մեր շարունակ գրեթե 6 երգ նվիրեցինք հայոց բանակին, բայց այդ երգերի մեջ, յուրաքանչյուրի մեջ հայ հոր շունչն է, հայ հոր կեցվածքն է դրամատիկային, սպասման, հավատամքի, այդ դժվարին տարիները շատերը վերածում են ցուրտ ու մութ լույսի, եսինիքի, բույսի։ Եթե լույս երկրներում դինենք, երևի այդքան զոհեր գտարեք, որ այդ մութը անկրած, այդ ֆանսիրյոնի պետք է, մութ է մեր աշխարհը, բայց առաջինը Սասվան Գերսը լույս տվեց տանիք։ Գեներալ Իվանյանը եկավ վարչապետ եք Հրաց Բագրատյանի ասեց բարը թարիշին լույս տվեք, ինձ լույս չտակ թարիշին լույս տվեք, գեներալ Իվանյանը ուրեմն ու եկ բային ասեց կաբելը դետ չի երիքում բան ասեց կաբելը ինքան դու բես լույս կտվեք մենք ասի գեներալ Իվա Քրիստապոյս ասի լսի գիտես ինչ ասի թո կաբելն է մեզնից, լույսն է մեզնից, առավոտը լույսերդ միացնում եմ, դու իրանից լույսի մեզնից ուրեմն հավեսես լույս տակ, սենց ծեր տակ, սենց հաղթանակ տակ և այդ լույսերի մեջ ամենակարևորը դա մեր հավատքն է որ այսօր Գանձասարից մինչև Դադիվան, Օրեկավան ամբողջ Ամարասի համարգը Շուշինի դուր չի սկզբից ասապակայեցին մեր մայրաքաղաքի լավագույն ոչ թե կառույցը, այլ հոգի հավատամքը, մեր երազը։ Իզուր չի, որ այնտեղ չկա ոչ մի կուսակցական պատկանելություն, բոլորը մի հավատքի, մի սրտի, մի բանակի են հավատում, անպայման այդ բանակը եկավ, ու մեր բանակը կանցնի այդ աշխարհով, այն լույս ծովից Հայաստանով, որոնց շատերին թվում է այսօր է միֆ թվում, բայց դա իրականություն է լինելու։ Քիչ մնաց, շատ քիչ, այս ծերունդը կատարելու է, բայց մենք չենք մեռնելու մինչև դա չկատարենք, դա Վանյայի պատգամները։ Ասում են այս մեր շեները, որ ասում ենք հետ վերցնենք, չվերցնենք այն 9 գյուղերը, այդ ինչի համար չվերցնենք, մի հատ ինձի հարապատասխանեք, ես ինչի իմ շենը հետ չվերցնեմ, սպասեմ, չեմ սպասում, եղան եմ կրվելու, զոհվելու, բայց ասոտագրելու։ Ուրեմն, այդ վճռական մենակի կերպարը
հատուկ այս տղաներին, հատուկ բանակ ստեղծողներին, հատուկ այս զինվորներին, որոնք ոգևորությամբ բանակի շունչը, երակը, զարկերակի տերն են, իրանք են հաղորդում։ Եթե մեր մեջ չլիներ այդ հավարաստը, արվեստի գործեր ստեղծեցին պատերազմի ցուրտ ու դաժան տարիներին, խոշոր գործեր, իրական կոմպոզիտորները, ոչ թե թխողները։ Ուստի ես ուզում եմ բաժակ բարձրացնել, ևս մի անգամ ես մատաղ ընդունելի դարձնել։ Մատաղ ունեմ հանակին, մատաղ ունեմ այս ընտանիքի գործողելը, մատաղ ունեմ ուրեմն այն զգացմունքին, որ կոչվում է հավատ, հավատալ սեփական ուժերին, ինքնավստահություն ներշնչել եւ ամեն մի ժողովուրդ իրավունք ունի ինքնապաշտպանվելու եւ հաղթելու։ Եվ մեր բոլոր կրիվները այլևս ունեն ոչ թե պաշտպանողական, այլ հաղթողական։ Դրա բոլորը։ Այս նպատակի համար մեր զարունցի հետ միասին մենք կարել եք այս մատաղը մեր եգրապաններով, մանպարտերով, պիդայիններով, մեր կամավորականներով, հարիշքիներով մեր։ Թող Արցախյան ազատամարտի ժամանակ ցավոք ամբողջ Թալիշը ավերվեց հիմնահատակ։ Ընդամենը միակ ուներ մնացել նմուշամար, Մուխտարյան Ցեշայի տուն։ Այսպես շատ բան։ Հետև իրենց շտաբն կա։ Բազմաթիվ մարտական գործողությունների Թալիշեցների մարտական։ Ամենից ցավալ նաև որ ես ինքս անձամբ շատ վատ եմ զգում, Թալիշ ունենալով այդքան ազատամարտիկ, այդքան զոր, չկա մի այդ զորամաս, որտեղ Թալիշը չեղել։ Երկրապահ, 5-րդ բրիգադ, հատուկ գունդ, եւ որտեղ որ գնան։ Միշտ իրենք փակում են դրել իրենց ծուրի իրենց բացառը։ Ասեպի չեն։ Բայց այդօր ամենից կներես պարոն գեներալ, ամենից ցավալը նաև որ այսօր Հայաստանի Հանրապետությունից
ոչ մի թալիշի ավտոմատիկ մարտական խաչ անգամ չունի։ Սա ամենից սարսափել է։ Բոլորը հերոսաբար կռվել են։ Բայց հետո ոչ մի սա նախադեպը մենք սկսենք Մենք չենք կարել խաչի համար, ցավը տանել, մենք կարել ենք մեր մերերի, մեր ընտանիքների համար, մեր հողուջերի համար։ Նշեցինք, որ Արցախյան շարժման ժամանակ մեր տղաների իրոք ելան, պայքարեցին և ազատագրեցին մեր հողերը։ Այսքանը ում համար են արել, այսքանը տղաներում համար են արել, ում համար են երազել, մեր ժողովրդի համար, մեր հողոցի համար են արել։ Այն տղաները, որոնք այսօր մեր հետ չեն, այսօր մենք կարող ենք մեր գլուխը բարձր պահենք և նրանց տակլակ տանք, սենց ասել։ Աչոտ տանքեր տղաների որոնք մեր հետ չեն, որ այսօր իրոք իրանց ցանկությունը իրենց նվիրական երազանքը կատարվել է և մեր հողն ու ջուրը մեր տարածքները ազատագրվել են և ինչ որ նրանք երազել են մեր ժողովրդի համար բոլորը կատարվել են։ Դրա համար ես ուզում եմ խմել մեր ժողովրդի գնացը, այսքանը որ արել ենք ասենք Արցախի համար կարելի է նաև կոնկրետացրած Արցախյան ժողովրդի և մեր հողոջերի գենացը։ Թող Հավիտյանս հավետ ապրի Արցախ աշխարհը, Հավիտյանս հավետ ապրի Արցախի ժողովուրդը և բոլոր ընտանիքներին ցանկանանք առողջություն, հաջողություն և որպեսզի մեր այս հաղթանակը աննպատակ չանցնի և մեր Արցախի ժողովուրդը կարողանան իրենց տեղը գտնել աշխարհում և ամբողջ հանրության մեջ։ Մենք մեր հողոջերի գնացը, մեր ժողովրդի գնացը։ Եթե զորական համախմբը իրավունք տա մեր ժողովրդի համար, մեր Արցախի համար, ես ունեմ Թալիշի համար գրված երգ Արցախի երկրի հիմա կհնչի։ Չէ, նա ստանել ուզում է գրած երկրի։